Ամենաուշը 40 օրից 100-ամյակն առանց ռեժիմի նախաձեռնությունը սկսում է անհնազանդության գործողությունները։ Մենք, երբ որ ասում ենք 100-ամյակը առանց ռեժիմի, մենք հասկանում ենք, որ այո, այս տարի մենք պիտի ռեժիմից ազատվենք։ Եվ այդ գործողությունները սկսվում են ամենաուշը ապրիլ 24-ին։ Հիմնադիր խորհրդարանի նախագահը շեշտում է, որ իրենց գործողությունները քաղաքացիական անհնազանդության դրսևորում են։ Ապստամբությունը չի։ Ես ուզում եմ բոլորի համար հստակ լինի։ Դա սահմանադրական իրավունքն է։ Սակայն երբ բռնություններ լինեն ժողովրդի նկատմամբ, հիշեցնում է, ժողովուրդը ապստամբության իրավունք ունի։ Եթե այդ կրկնվի, այն ինչ որ տեղի է ունեցել մարտի 1-ին։ Գարեգին Չուքասզյանը առայժմ չի բացահայտում իրենց գործողությունները։ Մարտավարական նպատակներով չենք ասում, թե հատկապես այդ զինանոցի որ միջոցներն ենք օգտագործել։ Եղեռնի զոհերի հիշատակի օրը ապրիլի 24-ին նախաձեռնությունը մասնակցելու է ցավի կորստի ոգեշնչմանը, բայց ավելացնելու են մի ուրիշ բաղադրիչ։ Դա պայքարի ոգեկոչումն է։ Իսկ ինչու հենց ապրիլի 24-ին։ Իշխանությունը չի կարող փակել ճանապարհները, ինչպես սովորական մնացած օրերին կարող է փակել։ Անդրադառնալով Բերձորում իր համակիների նկատմամբ բռնարարքին, հիմնադիր խորհրդանի նախագահը ընդգծում է, որ այդ չի թույլատրել իրենց։ Հակառակորդ իր ամենաուժեղ արվածները տալուց հետո, երբ որ տեսնում է, որ դու ավելի ես ուժեղացած դուրս գալիս այդ արվածներ, հոգեբանորեն կոտորվում է։ Իսկ բոլոր նրանց, ովքեր կարծում են, որ ապրիլի 24-ը սխալոր է ընտրված, Գարեգին Չուքասզյանը առաջարկում է միանալ ապրիլի 25-ին կամ դրան հաջորդող օրերին։